Moratel, paki khaverin atsel, dashnam ur futbol shakhmat yev fizikayum khoratsel. Yer, gaten gerotsun, khakh yev magutun, men kuzeren gaten gameni portutun. Gatte protsuser, khet khelaroder, yev yerazank der vor piti irakanasnek, men ken kuyere chans yerazank. Ես էր համարել եմ տոմսեր գնել։ Լավ, պետք աշտապենք, մտեք գնացքը, նասոց ընդեկը կքննարկենք, անսեք։ Արա մի իրոք ընկերոջ մոտա, վստահ ես։ Ես զարմանում եմ, դու ինչի ոստիկան չես դարել։ Ճիշտ էլ անում ես։ Չես ասում, եկել ենք էստեղ։ Հա, էստեղ։ Արմինե, մի հատ շուրջդ նայի։ Երևաննա։ Երևաննա, ու? Ու? Նատ կարաս մորանաս Արամին։ Ինչ-որ բան է եղել Արամին։ Չէ, չի եղել, մորացիք ասեմ։ Մորացա։ Ընկերություն անելու ժամանակ ինքան շատ ենք եկել էստեղ, երևի դիտմամբ էլ մորանում եմ։ Ես էլ մտածեցի կգանք էստեղ, ու կտրվենք Արորիայից, ընկնենք հիշողությունների գիրկը, իսկ դու դառը կորիզ մարդուս է կարո։ Այդ ինչի է իր անընդհատ տեղ բերում, ուրիշ տեղ չկար։ Դե ես գյուղից եկած ուսանող էի, քաղաքը չէի ճանաչում։ Ես էի ճանաչում, ասիր, գնայինք լավ տեղեր։ Հիմա եմ ասում, մի լավ տեղ առաջարկի գնանք։ Սպասի, մտածեմ, գնացինք։ Եթե մենք էլի ընկանք անարխոշ դեպքերի մեջ, ես խոստանում եմ, որ ես պայից սկսած զգույշ, որովհետև մենք անպայմանորեն ընկնելու ենք անարխոշ իրավիճակների մեջ։ Լուս, դու այսօր ես ընկել մեր խելքին։ Բա հոսելինեի խելքին չի ընկնել։ Ինձ դուր չի գալիս, որ մենք անդադ բոլորին խաբում ենք։ Շախմատում 1-1 հաղթանակի հասնելու համար պետք է խորամանկությունների դիմել։ Օրինակ զոհել ինչ-որ ֆիգուր, կամ պարտվել իմիտացիա անելով եւ մի քայլով մատանել։ Այդ ձեր վրա է կառուցված ամեն ինչ մեր կյանքում։ Շատ իմաստուն խոսքեր են։ Ֆուտբոլում էլ բոլոր ֆինտերը հակառակորդին խաբելու ու մոլորեսնելու միտումով են։ Չէ, ես լրիվ համաձայն եմ։ Եվ դու գոհ եք ձեր ասացներից։ Լավ, իսկ եթե օրինակ շախմատային խաղի ժամանակ դու շորջվես կամ քորես ոտքդ, իսկ հակառակորդը այդ ժամանակ վերցնի փիղը կամ նավակը, դարձար կլինի։ Չէ, կներվայնանա։ Տեսա՞ր։ Իսկ եթե ֆուտբոլային հանդիպումից առաջ ձեր ջրերի մեջ լուծողական լցնեն, դարձար կլինի։ Չէ։ Հուսով եմ դուք ինձ հասկացաք։ Էլի, դու ինչ ես ասել տանը ձերոնց։ Խափել եմ։ Բա ինչի նոր քարոս կարդում։ Ես ընդունում, որ վատ բան եմ արել։ Հետևաբար ես պատրաստ եմ պաշվելու։ Իսկ քեզ եթե պարժեն, դու կկարծես, որ իրենք անարդար վարվեցին քո հետ։ Քո նույն հոգեբանությունից ունեն մեր երկրի վարորդների մեծ մասը։ Էդ որտեղից գիտես։ Պապան մեքենա վարելիս ճող բարերով վերլուծության է ենթարկում մյուս վարորդներին։ Ես էլ լսում ու սովորում եմ։ Նոր քրոջս հետ էի խոսում։ Երեկ գնացել էին հանգստանալու։ Ասում է, այդ տանտերը ասել է, չէ, կամ 20,000 եք տալիս, կամ էլ տուրիստներին եմ տալիս։ Պատկերացնում ես։ Մի խոսքով էս կողմ են կողմ թողել դուրս են եկել։ Ամբողջ գիշեր տուն էին ման գալիս։ Ասում է, երեխեք նենց էին հոգնել, լացում էին։ Մարդն էլ գժվել էր ու բոլորի վրա գորգռում էր։ Հա, բայց հիմա արդեն լավ են։ Տունը գտել են, քնել հանգստացել են։ Ասում է, հիմա էլ չգիտենք ինչից սկսենք, այնքան բան կա ուսումնասիրելու։ Դու լսում ես ինձ։ Հա, հա, այդ որտեղ է։
Լորին։ Ահա, Լորին շատ սիրուն տեղ է։ Ահա, մեզ էլ հրավիրում են։ Բայց դե ես ասեցի դուք փոքր երեխեք ունեք։ Մենք ուր գանք, մերը դպրոցականը։ Հա։ Բալուսին են ուրա։ Քրոջը տուն ա գնացել։ Ոնց թե քրոջ ես տուն։ Լարվում ես։ Մի քիչ։ Պատկերացնում եմ։ Եթե ես իմանայի, որ Տիգրան Համասյանն եմ տեսնել, ուշա գնաց կլինեի։ Տիգրան Համասյան։ Հատարում։ Բացի ֆուտբոլից այս աշխարհում ուրիշ բաներ էլ կան։ Ու ավելի սիրում։ Ֆուտբոլը մի թերագնահատեք։ Ֆուտբոլը դա թիմային խաղ է, որտեղ դու պետք է ոչ միայն քո ֆիզիկական ունակություններով ու տվյալներով կարողանաս աչքի ընկնել, այլ նաև թիմիդ հետ համախումբ ու նույն շնչով խաղալ, ճիշտ պայն կատարել փոխանցում, ազատվել, հնարավորություն տալ խաղընկերոջդ, որ գնդակը փոխանցի քեզ, ճիշտ պայն միանալ պաշտպաններին ու ճիշտ պայն նետվել հարձակման։ Եթե քեզ թվում է, որ մեր երաժշտությունը թիմային սպորտ չի, դու սխալվում ես։ Քաղաքային ջեմ սեշնների ժամանակ իրենց անկախ ջազ երաժիշտներ բարձանում են բեմ եւ սկսում համապատրաստից նվագել։ Լսելով մյուսի ռիթմը, լսելով մյուսի տոնը, նոտան, նվագել իրենցը, հասկանալ, որ հիմա դաշնակահարը պետք է նվագի սոլո եւ զիջել։ Հետո դաշնակահարը պետք է սոլոն փոխանցի կիթառին, հետո կոնտրաբասը եւ այդպես ընթացքում հնչած երաժշտությունը ներդաշնակ է մյուսների հետ։ Շատ հետաքրքիր է։ Շախմատում էլ է այդպես։ Ուղղակի շախմատից նկամ մարտիչնա կամ էլ դիրիժորը։ Թիմային խաղում են ֆիգուրները, իրար պահելով, իրար օգնելով, իրար լրացնելով։ Տեսնես, կա մի բան, որ կարելի է մենակ անել։ Ֆուտբոլի ակադեմիան հերախոսները չեն կարող միացնել։ Էլի ես փրկեցի ձեզ։ Գյումրի քարտեզ։ Դադամ։ Հա, ես էլ բան հիշեցի։ Տադա! Հան գտար տեղը։ Այստեղ ոչ մի ակադեմիա էլ չկա։ Լավ նայ։ Սա 5 հարտեզա, նայ։ Լավ։ Ոչինչ մի նեղվեք, մարդկանցից կհացնեի։
Ծխեք։ Լուսում եմ եկեք, մի քիչ նստենք, էլի։ Բայց ժամանակ չունենք, Լուս։ Լուս, ուզում ես հետ գնանք Երևան։ Տարում հազիվ հասել ենք նպատակին, էլի հետ գնանք։ Ձո ինչ կենեք։ Պապի, գիտես էստեղի ֆուտբոլի ակադեմիայի տեղը։ Ֆուտբոլ կար ակադեմիայի լեռնի։ Բա որ ասում են։ Պապի, Երևանից ենք եկել հնոյն տեսնելու համար։ Նստեք, նստեք ավտոն։ Լուս, այն օտելի քուրերով տվեցիր։ Դրա մեջ պանիր կար։ Հա։ Ինչի պանիր էր։ Չգիտեմ, առավոտ ինչ ձերքես տակ ընկերեր, սարքել եմ դրանով։ Պարզա։ Էրիկ! Ես ինչ իմ անել, որ Էրիկը սովորական կովի պանիրից ալերգիա ունի։ Որտեղից իր համար ոչ չարի պանիր գտնեի։ Լուս, դու մեղավոր չես, իսկ զբանե Տիկոն չպետք է Էրիկին կանչեր։ Զգուշ, պետք է զգուշ, շատ կամաց, կամաց, կամաց։ Էրիկ, ոնց ես Էրիկ։ Շատ լավ, բայց պետք է մի քանի ժամ պարկի։ Գնանք Երևան։ Դե քանի ժամ կպարկի, հետո կեշտակ։ Որտեղ պարկի։ Մեր տունը։ Չէ, չենք ուզում ձեզ նեղություն տալ։ Մենք ինչ որ մի բան կմտածենք։ Մինչև դուք մեր բանը մտածեք, ես արդեն ընկերներիս հետ ամեն ինչը քննարկել եմ։ Տղերք, դուք գնացեք հենայն գտեք, ես կմնամ Էրիկի հետ։ Չէ, ես քեզ մենակ չեմ թողնի։ Վայ, հեմի սիրտս կլսվի։ Շուտ եկեք, ես երեխեն մեղք է, քելեք։ Արի։ Ո՞նց է սերի։ Շուտ, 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 կամաց, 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 Ես էր։ Հա, ես կարուսել շատ եմ սիրում։ Ուղղակի քեզնից ավելի օրիգինալ բան էի սպասում։ Լավ էլի։ Հայ Էլեն ջան, Արամը Տիգրանեն ստանա։ Այսինքն, Արամն ու չորս ընկերները կորել են։ Ուր պիտի կորեն է։ Բաժանորդը անջատել է հեռախոսը։ Անհասանելի է։ Ես ո՞նց է արագանում։ Ես հենց հիմա պետք է իջնեմ։ Արմինե, սա չի արագանում։ Բաժանորդը անջատել է հեռախոսը։ Ես ուզում եմ իջնեմ։ Իջացրեք ինձ։ Այ, ես արդեն օրիգինալ եմ։ Դե լավ էլի։ Քաղաքի բոլոր փաբերում նայել եմ։ Չէ, դե ուղղակի ամեն ինչ հնարավոր է։ Ահա հիմա գնում եմ մանկական սրճարանները նայեմ։ Ասում եմ, չէ, ամեն ինչ հնարավոր է։ Տարոնի պապան էր։ Կբացատրես ինչի ենք մեր Լուսինեին փաբերում փնտրում։ Շատ իմանամ է։ Լավ, նորություն իմանաս ասա։ Վերջ, էլ չգիտեմ ում զանգեմ։ Կարող է այդ մոլերում բաներում են մնացել։ Կինոթատրոնը բանը եսին։ Ամեն ինչ սպասելի է։ Այս ձեր։ Մոլերում չեն, ֆուտբոլի դաշտում չեն։ Ուվ պրինցիպի ես հրաժարվում եմ Տիգրանից, ինքը ինձ պետք չի։ Կոզած բոլոր կարուսելն են նստեցինք, կլինի դիր կրակենք։ Հա, արի, բայց կրակելու ես դու։ Նվերը վերցնելու եմ ես, լավ, համաձայն եմ։ Բարև ձեզ, մենք ուզում ենք կրակել։ Ես եմ գրակում։ Մեծ սիրով, բարիս բոլոր իմաստներով, մի ռոպե։ Ոչ։ Սիրոք։ Ոստիկանություն զանգել եք։ Ոնց չէ։ Ես կզանգեմ։ Եժա, ասում են ամոթ է։ Լավ էլի, դու էլ ամեն ինչ անդդ բարդացնում ես։ Այ։
չուչուր։ Հիմա էլ իմ բաճարով չտեսար հայնոյին։ Լավ էլի լուս, դու մեղավոր չես։ Հիմա ամենը կարևոր խնդիրն է, որ դուրսը մութա, բայց մենք տանը չենք։ Չէ, եթե հիմա դուրս գանք, կարող է ոչ մեկ էլ ոչ մի բան չնկատի։ Հա, մնում է Էրիկը արթնանամ։ Երեխեք, համայնք գիտեմ, որ ես մորքուրեն ստանն եմ։ Ուշը մի համար չան անհանգստանա։ Բայց մտածում եմ, կարող է մաման զանգել մորքուրին, մորքուրն էլ մամային, իրանք ինձ։ Մտածում եմ, կարող է հեռախոսները միացնենք։ Կոնե մի քիչ մոտենանք Երևանին նոր, որ զանգեն ասեն շուտ տարի հասցնես տուն գնաս։ Լուսինե ջան, հո այս ավազակները քեզի չեն նեղեցնե։ Չէ, իրանք իմ ընկերներն են։ Հա, չէ, ես էլ այդպես նանգեր ունեի։ Յա, ես դեջ գոյես։ Օյ, եկեք, եկեք, եկեք երտանք հաց ուտելու։ Ուզում եմ հասկանամ, որտեղ ենք սխալվել։ Կարող է ձայնն ենք շատ լցրել, կամ կրակն ենք ուժեղ արել, կամ ուշ ենք պտտել։ Կամ հոսանք ենք սխալ հաշվարկել, լարումը շատ ա եղել, կամ ինչ-որ դետալներ, քան էլ ճիշտ չենք յուղել։ Իսկ կարող է մարինադն ենք սխալ արել, կամ սոուսն ա շատ եղել։ Ամեն կինետիկ էներգիան։ Ինչը? Ես ինժեներ եմ։ Ահա, ես… Խոհարար ես, արդեն հասկացա։ Ահա, իմ պատրաստած ուտելիքները միշտ շատ համով եմ ստացվում։ Այնց հարցն էլ հենց էդ է։ Մենք հաճախ աշխատանքը շփոթում ենք դասիրակության հետ։ Աշխատանքում պետք է ճշգրիտ հաշվարկ, պրոֆեսիոնալիզմ։ Իսկ երեխեքին ընդամենը սիրել ա պետք։ Տեղ են թողում, որ սիրենք։ Վերջին անգամ երբ ես եղել Գյումրիում։ Ասեմ… Չեմ հիշում։ Մենք մեր երեխեքից պիտի մի քիչ համարձակություն սովորենք։ Ախր ես համարձակ լինելու ժամանակ չունեմ, է։ Այս օր ամբողջ օրը ինչ ես արում։ Տղուս եմ մանեկել։ Այս դրա փոխարեն կարող էր տղուդ հետ Գյումրիում լինել։ Արի, արի գնանք։ Մանկատուն։ Նրեք, ես որտեղ եմ։ Հացկեր, կամաս-կամաս կհասկնաս։ Չէ, շնորհակալություն, ես կարծում եմ մտակա երեք օր ես ոչ մի բան չեմ ուտի։ Ես ինչ եղել։ Հացդ կեր։ Իմ տակուն տանը եղել։ Չիմանամ ինչ եղել։ Ես ինչ եղե։ Ձեր տունը Երևանի ժամանած երեխաներ կան։ Այո, մեր տունը Երևանի ժամանած երեխաներ կան։ Ահա, ուզես չուզես պիտի մտնենք, մտանք։ Դուք պատկերացնում եք ձեր ծնողների վիճակը։ Մենակով հասել եք աշխարհի ծայրը։ Զանգումել են, չեք է պատասխանում։ Աշխարհի ծայրը չէ, աշխարհի կենտրոնն է, եղավ։ Ինչի ուրիշ տարբերակ եկա։ Երեխեք, ելեք, ելեք ձեզ տան իմ ծերտները։ Ավելի լավ կլինի զանգես ոնց հորն ու մորը։ Սա թող հանգիստ եղնի։ Լենագանցի, կերամի կովնեն։ Յա, ես ինչ մարդ եք։ Թողեք երեխեքը բրդուճում հաց ուտեն։ Դուք էլ որ մարդ եղնիք, կնստիք բրդուճում հաց կուտեք, բաժակմել բան կխմեք։ Հա, տնական արաղ ունիմ։
Այ, գիտեք, ուզե կարեք։ Ոչ, մենք ծառայության մեջ ենք, ու ընդհանրապես չենք խմում։ Փոխանակ դուք խոսակ երեխեքի վրա, ելե եկե հասել են Գյումրի, մի ամե դուք եք նստեհետները գլուխ կտանեք։ Մազալու մարդ եսիք, բթողնեք դուրսը։ Առաջ ընկեք, գնացինք։ Ստեսություն։ Աջոց։ Հավայ կներեք, ստեսություն։ Շատ շնորհակալություն։ Սեցիլ ու մոնց են ես։ Աշվապահար գամի տղեն եմ։ Հա, կը բարև ես։ Հա, եղավ։ Արգամը ո՞վ է։ Հաջողություն ձեզ։ Հաջողություն։ Հաջողություն։ Հաջողություն, բարի ճանապարհ։ Ես արդեն ներվայնանում եմ։ Վալերիան կա բերեմ։ Ես հարց է էստեղ պետք է լուծվի, որ հասկանանք ես երեխեք հետ ինչ ենք անում։ Պատրաստ եք այսօրվա մրցույթին։ Ես պատրաստ եմ։ Ես համաձայն չեմ, որ հարցերին դու պիտի պատասխանես։ Բարևձեզ։ Ես ձեզ գործնական առաջարկ ունեմ։ Սուլոցից հետո կամ կարող եք շարունակել, կամ կարող եք էստաֆետան հանձնել։ Արամ, արի, մենք էլ խաղանք։ 1869 թվականին ծնվել են 3 մեծանուն հայեր, ովքեր են նրանք։